Միտեսակ անհանգիստ եմ, կարող է պետք չի մենակ թողել, կարող է գնաս մոտը, չի գնա այդ անասունի մոտ։ Չի գնա։ Բայց սիրում ա։ Երեկ Էմիլիի տնեցիքի հետ եմ ծանոթացել։ Ու գիտես ովքեր են։ Հա, նա մարդիկ են, հա գոմե։ Արամ։ Այդ չես ուզում տոնթավորես։ Կամոս լո։ Ես առանց Էմիլիի չեմ կարա։ Ես իրան շատ եմ սիրում, արա ես իմ կյանքում առաջին անգամ սիրարվել եմ, սիրում եմ աղբեր, բայց մի կոմից դրա մերը, մի կոմից աղբերը։ Դու դեռ չես էլ նախաճաշել, չէ՞։ Դեռ չէ։ Ուրեմն գնացինք։ Դու ես ի՞նչ կեղտոտ խաղեր ես խաղում, տղա։ Խաղ չկա։ Բայց եթե այդ խաղ չի, ի՞նչը, համ մոր հետ ես, համ աղջկա։ Hi doctor. Hi Աշոտ. Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե ես եւ իմ ընտանիքը երբեւե հատամների խնդիրներ են գտնում, դիմում ենք միմիայն դոկտոր Սահաբին։ Thank you doctor. My pleasure. Հանրաճանաչ House of Liqueur-ը իր առաջին եւ երկրորդ նոր մասնաճյուղում ներկայացնում է իր այս շաբաթվա հատուկ ձեռքերը. Արարատ 5 տարվա 1499, Fresh Generation Anejo 2999, Roberto Cavalli 2499, Kettle One 1599, Johnny Walker Red 1.75 լիտր 2599, համեցեք։